Ce Da, dar aistez, e s-am văzut pe alimă că nații e vite rusața, zimi e reților. Borți azi, ister e pân azi, borți azi, e rigam în zimi e vățir din. Vor mutium coder arace aceasă mos, e vage și mardut ian. Voci nu stai, e sator, stangrați, e vântandor în zi, e voci mădiți. Adeți, e să jog, să cearați, e vânt. Am pariște să ies poștă stai. Lăvați-i să putiam băsere, să ies și ucereția la nou probleme. Lăsem să sani ori putiam co, e bagne să amenea scancelisco. De sireții zvaia ce tu-n danco, e vzderi harghi paratsco. Migo rusanera, am pariște să zasnim, e mi-am ars arână rena zgianțim. Vorot cercuri anța în orenul tian în iebaci noța liega șarot. E s-am văzut tian în când ați părgează stere vornea ins. Vot din gațeu, tian. E gereții smeză sorbiții să schez. Arcor, e vor to, e vor cuin sărpo. Ajung e miște va vidiană, s-a videnița men. Lur mezer e vorbia, neria, cavia e toz meres mer, arjanavoria cautiam paravol scrisit vorto e mțăr bohocuit, aijem e mișeva vidian sardinița men megastuzo. Hostovani maraci arstuzo, e sârcu voastaz în evara ce amenai sârpoț, e araci țăr harchev e hvar, canzi mea horoto pani e gorzo, e amenea neorzo, colțer martic, mega, mega, ce măsesc, îndresec voastima sostoutiun. Բողոքեցի ձեզ մարդասերն Աստված եւ ողջ շնորհեց ձեզ ամեն հանցանածերոց անցելույն աժմուս եւ առաջին բահեսցե հազատեց ձեզ ամեն գործ Փարիս եւ հանկուս է իհանդերցիալ դանս նավիդերից ազատեց եւ ձեզ մարդասերն Աստված եւ ողջ ձեզ ամեն հանցանածեր դացե ժամանակաբար աշխարհը եւ կորձելոս Փարիս ուղեցե զրաշեյանս ձեզ փոխում փոխում Աժոն եւ ողորմածն եւ մապարքան յանս ամեն Իշես չի եւս մեզ առաջյան մահկարին Աստուծո Իշյալի չի առաջյան մահ որդին Աստուծո Աղեցե գարդեր ամենան երկի ծարայեցե դյան ուրախության Բդե գարաչին օրաց ընձության ծաներու զինա դերասված մե Նարարս մեզ է ոչ մեկը յակ մեկ ժողովուրդ եւ աշնանոդի նորա Բդե դուրս ու նախոստովանության եւ օրհնության եւ արգս նորա Ոստովան երերու Կաղցրե դեր ավիդյան է որմություն որա, ասկե մինչև հասկե ջեջ մարդություն որա, Արգոր է որբո է ոտմին սրբո, Այժմ եվ միշ եվ ավիդյանը սարենիցամ է, Ya Rabbi, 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 Ya
Ընթերցումս Բողոս Առաքյալի գողմե, Փիլիպիցենուն կրված նամագեն։
Սկսուցացեք այն մարդոցը այն շուներեն, որոնք ճարիքը սերմանենը սիբելով որ տրպադվիկ։ Իսկական տրպադվածները մենք ենք, որը վերասող կյով լեցված բաշտամուկ կգդարենք և Քրիստոս Հիսուսի միացածը լալով միան գբարձենանք և ոչ թե օրենքի կործատությամբ կամ Աբրահամի մարմնավոր զավակը լալով։ Եթե Ադոն բավարար Ալլային փրկվելու համար ինձի ոչինչ մի դիպացեր, և եթե ոյը մեկը կգարձե թե մարմնական այն գավին գրնավստահի, ես ավելիով գրնամ, քանի որ ութորյա տրպատված իսրայելեցի մնեմ, Բենյամինի ցեղեն, Դարյուն եբրայեցի և օրինաբախ Փարիսեցի։ Այնքան նախածախնդիր էի, որ Քրիստոսի եկեղեցին կհալածեի, և արդար էի այնքան, որքան օրենքին անթերի կործարտություն գրնար դալ, սակայն այս բոլորը, որ ժամանակ նա առավելություն կսեբեի, հիմա վնաս կհամարեմ Քրիստոս Հիսուսի սիրուն համար, և իրավ ամեն ինչ վնաս կհամարեմ համեմատած այն կերազանց շահին հետ, որ մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճաշտանենք։ Այդ գիտությունը ունենալու համար ամեն ինչ թողուցի, ոչնչություն սեբելով, որպեսզի Քրիստոսը շահին և գադարելապես անոր միանամ, այնպես որ իմ արդարությունս այլևս օրենքի կործածությունեն չի կար, այլ Քրիստոսի հանդեպ ունեցած հավատքես, և այդ արդարությունը, ասում եմ եկած արդարություն է հիմնված հավատքի վրա։ Հիմա միակ պապակս է ճանչնալ Քրիստոսը, անոր հարության զորությունը և անոր չարչարանքներու մասնակից դառնալ, անոր մահվան օրինակ իմ վրա առնելով, որպես ես ալ արժանի լինեմ մերելներեն հարություն առնել։ Որ աղալագեն արնա իդվե երկի շերի,
Եվ երկնայմիտ միայն իրիցիար նոսար, այո ասեմ ձեզ, զի առասև ռշնտրություն նոցավաղագի, իսկ որդի մարդո եկ յալ կդանից է արդյոք հավադս է, Ասաց եւ արվոմանս բարձացյալս հանցինս, թե արդարկից են եւ պատից են սպաղումս զարագս այս, արկ երգու երինի դա ճարն գալավոտս, մին պարիսեցի եմ մյսն մակսավոր, պարիսեցին գայրը մեկուսի եւ զայս առանցին ավոտս մատուցաներ, Աստվածին, կոհանանս կել, զիվոչ եմ իպրև զայրս իմ արդկանե, աստ պապշտագովս եվ զանիրավս ես շուրս, գամ իպրև զայս մակսավոր, այլ բահեմ եմ իծցի շապատու, եվ դամ դասանորդս ամեն այն աստացվածոց իմոր, Եվ մակսավոր ընգայր մեկուսի, եվ ոչ գամեր, եվ ոտկատս ընդ երկինս ամպարնալ, այլ գոզերս գուրսս յուր եվ ասեր, աստված կավիազիսս նեղավորս, ասեմ ձեզ, էչ սա արդարացյալի դուրն յուր կանզնա, սի ամեն այն որ Հոնարեսի եվ որ հոնար հետության է զանցն պաստի։ Thank you.
Oh.
Parțin cum ca de nisie mățe, dacă vor. O, vezi, dacă vor, pară, rezolzorul am parțin cum ca de nisie mățe, dacă vor, pară. O, vezi, dacă vor, pară, rezolzorul da, dacă vor, pară, e rezolzorul Thank you.
Oh,
Մեր եկեղեցվո անմանագոչության
հանդիսավոր այսօր Բադարակին մասնագիտենք եւ քրիստոնեական սիրով ողջունեմ ձեզ բոլորդ։ Ողջունեմ մեր հոգևոր եղբայրները, հոգևոր հովի դերնարեկ ավագան Ափի Լիբանյանը, ինչպես նաեւ այս տղագանամայքի նախկին հովի արժանապատիվ դեր հրանտ ավագանա Երեցյանը, որոնք այսօր մեզի հետ մասնագից են այս արարողության և աղոթագից։ Գմախտեմ, որ դերնարեգը իր ծարայական այս կյանքի մեջ օրենչ կաունքի ծխական համայնքի, հոգաբարձության, երես թոխանական գազմի, դիգնացմիության և եկեղեցու ընտանիքի բոլոր նվիրյալներուն էդ համախորհուրդ իր արաքելությունը իսպաստնե Աստծո փառքին մեր եկեղեցու բայծարության և ազգիշնության համար, ինչպես նաև դերերանդը, որ այսօր մեզի հետ է և քիչ ետ պիտի երթա կորոնայի մեր ծխական համայնքին Սուրբ Բադարակ մատուցանելու, Աստված առողջություն բարգևե և մեր թեմական կյանքի մեջ աբակային այն պատասխանատվությունները, որոնք իրեն գահանցնվին, վստահ եմ, որ ինք պատրաստակամությամբ ստանցնելով պիտի շարունակե իր ծառայությունը, որդիան լակ սիրելի հոգևոր եղբայրներ։ Այս հարիթով նաև ես ուզեմ շնորհավորել մեր եկեղեցու ձխական անդամական ժողովեն ընդրյալ երես փոխանական և հոգաբարձական գազմի ընդրությունները, մաղթելով, որ այս եկեղեցին իբրև մեկ ամբողջությունը արևմտյան մերթեմին, իր ծառայությունը իսպաստնե համագործակցության ոգիով, փոխադարձ հարգանքով և մանավանդ գադարյալ հավատքով և ասվածիրությամբ, որ այս ձխական համայնքը, որ միշտ եղած է շեն ու բայձար, իր անցյալի բայձարության և շինության համացայն շարունակե նույն բայձար և անշեղ արաքելությունը։ Ողջունեմ ձեզ, սիրելի հավատացյալներ, և կմաղթեմ, որ այս մեծ պահոց անցող շաբաթներուն, ինչպես որ դուք մասնագից եղաք մեր եկեղեցական արարողությանց, նույն ոգիով և հավատքի հարատևությամբ նաև շարունակեք առաջիկա շաբաթներուն, որպեսզի միասնապար մենք թիմավորենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշապար Սուրբ Հարության Տոնը։ Հանուն Հոր և Օրդվո և Օգուին Սրբո, ամեն։ Ով երջանիկ ճարակայք, որ զորության Աստվածայնում զբաղում են լճին եղգացուցիկ և աղոթիկ զբագացում են չորորդ դասինն լծուցիկ, ով երջանիկ ճարակայքներ, թուք որ Աստվածայնին զորությամբը լճին սառնությունը մեղմացուցիկ, և նաև ձեր աղոթներու զորությամբը 40-րդ թիվը ամբողջացուցիկ, ձեր աղոթներով հարեխոս եղեք մեզի համար մեր Փրկչին Հիսուսին Քրիստոսին։ Այս բարերը, սիրելի հավատացյալներ, մեր եկեղեցու Պաշտպան Սուրբերու շարականին նվիրված բարերն են, որ այնքան գարդահայտեն հոգեկան գորովը և իրենց հավատարմության Աստուծո պատվիրաններուն հնազանդության ի պատասխան Աստվածային նշանը և շնորհքը, որովհետև այս եկեղեցու պաշտպան Սուրբերը 40 մանգում եղան հավատքի այն ախոյանները, որոնք երկրավոր թագավորին հավատարիմ ըլլալով, որոնք երկրավոր թագավորին գամքը
եւ հրանտները կորցածելով եղան այնպիսի դիբար եւ օրինագենի զինվորականներ, որոնք սակայն նաեւ երկնավոր թագավորին հավատարիմ զինվորներն էին եւ իրենց երկնավոր մարդականության մեջ երբեք չթերացան, այս ավելիով երկնավոր թագավորեն իրենց մե ակնկալված բոլոր մարդականություններուն մեջ եղան ամբողջական եւ գադարյալ։ Այսօր սիրելի հավատացյալներ, մեր եկեղեցու տոնագարքին համաձայն, նաև մենք մեծ վահոց 5-րդ կիրագինը որ կնշենք, եւ այս կիրագին անիրան կադավորի կիրագին է, որովհետև օրվան ավետարանական հատվածը մեզի կներկայացնի Ղուկասու 18-րդ գլուխեն, ուր հարադև աղոթով, հարադև խնդրով հոգիմը նգարակիրը գպնութակրվի եւ գարդահայդվի այն բատկերավոր թրվակին մեջ են, որ մեր դեր Իսուս Քրիստոս իբրև արագ կներկայացնեն։ Լսելով որ քաղաքիմ մեջ թադավոր նգար, որ այնքան իր երկրավոր բաշտոնին գարչածեր եւ վստահաբար գաշարքով իր կյանքնալ գամբողջացներ, որ ոչ աստուծմե գվախնար, ոչ ալ մարդոցմե գամշնար, սակայն գար նաև խերջ այրիկին մը, որ հակարագորդ ուներ իր քաղաքի մեջ, վստահաբար գզրգեզ իր իրավունքեն, շարունակ երթար խնդրելով, թախանցելով թադավորին, որ իմ թադստես, իմ հագարագորդիս հանդեպ։ Եվ երկար այսպես կդիմե, իվերջո թադավորը գսկսի ցանցանալ, եթե ճիշտ է, որ ես աստուծո մեջ չեմ վախտար, մարդոց մեջ չեմ ամուսնար, բայց հոգնեցա այլևս այս կնոջ թախանցանքներեն, իր թադը վեսեմ, որ այլևս իր չհոգնեցնե։ Հրգվիմ այս կացությանը, եվ իր թադը գտեսնե, եվ մեր դեր Իսուս Քրիստոս եզրագացնելով գսե, գտեսնեք, թե այս անիրավ թադավորը ինչ հրավ, այսինքն թախանցանքին, հարադև խնդրանքին և աղաջանքին պատասխանեց, սակայն ոչ թե արդար թադմը տեսնելու համար, այլ պարզապես, որ այրին զին չհոգնեցնե այլևս։ Հետո նաև ավելցուց, հապա արդար թադավորը որքան պիտի համբերե իր ընդյալներում նկատմամբ եղած անիրավություններում պիտի չպաշտպանեց իրեն, ասելու ձեզ, որ վստահաբար պիտի պաշտպանե, բայց նաև ավելցուց, այդ երբ որ կա երկրի վրա հավատ պիտի տեսնե և գտնե։ Այս արագը սիրելիներ մեզ կհրավիրե, որ մենք մեր հավատքի կյանքի մեջ, մեր ծառայական կյանքի մեջ ըլլանք հարադև, երբեք չընդգրկինք և երբեք չթուլնանք։ Այս արագի մեջ մեր դեր Իսուս Քրիստոս անիրավ թադավորը աստուծո չի նմանցած, ընդհակառակը գահագատվեց անոնց նկարագիրներ իրարու հագատվելով, գուզե ճշմարիտ օրինակը բերել, որ եթե երբեք մենք մեր կյանքի մեջ նեղություններ, անիրավություններ, դժվարություններ, դակնապներ, դարավանքներ ունենանք, սակայն մնայուն երբով մեր աղոթքի մեջ չենք ցանցանար և գահարադևենք, անպայման օրեն Աստված կշնորե մեզի մեր աղոթներում պատասխան։ Եվ այնքան գեղեցիկ զուգադիվությամբ, սիրելի հավատացյալներ, մեր հայրապետները մեծ վահոց 5-րդ կիրագի նախորդ օրը Սրբոց քարասից մանգանցելոն կնշեն։ Ճիշտ է, որ ուղղափառ եկեղեցին քրիստոնյա իբրև անշարժ դոն, հատկապես հույն ուղղափառ եկեղեցին,
Մարդ ինին գնշե իբրեվան շարժդոն սխոսկարասից մանգանցքոնը, և այս տարիալ խրեցիկ զուգատիվության երեկ մարդ իններ և այսօր մարդ դասը, երբ մենք մեր եգրեցո ամանագոչությունը կդոնախնդենք։ Ձանոթ է ձեզի թրվանի սիրելիներ, թե ինչպես քրիստոնեության առաջին խարում նորատած քրիստոնյաներ այնքան չերմերանդության, այնքան ամբողջական հավատքով և էության, զասպած ամբողջ մտքով, սրտով, ոգիով կսիրեին և կնվիրվեին, և այս երկրավոր կյանքի ամեն տեսակի նեղությունները, դարավանքներն ու երդակնապները ոչինչ էին, երկնավոր կյանքի և փառքի վարձատության է հարաբերապաշ։ Եվ անոր համար ոչ միայն անհատական վկայություններ եղան, ոչ միայն անհատական նահատակություններ եղան, այլ նաև հավաքական վկայություններ եղան, հավաքական նահատակություններ, ինչպես Ռիփսի միանց, ինչպես Քայա միանց, և նույն ձևով Սրբոց քարասից մանգանց նահատակությունը և վկայությունը հավաքական եղան, որովհետև հռոմեական բանակի մեջ այդ զինվորականները այնքան հավատալով և այնքան քաչարի բակբական զինվորականներ էին, որոնք իրենց երկրավոր թագավորի բոլոր հրամանները անթերի երկու գործադրեին, որովհետև գարգավահ, որովհետև հավատավոր, որովհետև հնազանդ զինվորներ էին իրենց թագավորին, բայց նաև անոնք քրիստոնյա զինվորականներ էին, անոնք նաև աննան թագավորին, երկնավոր թագավորին հավատարիմ զինվորներն էին, հնազանդ զինվորներն էին, և անոր պատվիրաններում անշեղ հետևողներն էին, երբ իհայտ եկավ, որ անգամ ևս հալածանքներ պիտի շղթահարձեր ձևեին Լիգիանոս կայսեր կողմեն, և իմացվեցավ, որ Սեփասիո շրջանի մեջ կան զինվորական խումբը, որոնք քրիստոնյա էին, ամեն անգամ, որ ճակատամարտի պատերազմի երկային սալմոսներու երկակցությամբ Աստուծո փառքարով, որ իրենց հարադեւութիւն և քաջութիւն շնորհե պատերազմելու երկային իրենց հավատքին համար նաև, և երբ հրահանգներ դրվեցան, որ պետք է իրենք թարցիք անեն, և պետք է երկրավոր թագավորին միմիայն երկրպագություն ունենան, եկան սպառնալիքները, եկան այդ սպառնալիքները, որպեսզի անոնք թուլնան և դգարանան, և դարբեր բաճամիջոցներ կային այդ շրջանին, և իրենց հարվիճակված բաճամիջոցը նախանշուշտ հարվածներ ստանան էր, ապա ցմերադեն իրենց սկեսները մերգացնելն էր, և լճի մեջ տանին ներ ձիրենք, երբ անշուշտ այդ ցուրտին օրը իրիկնացավ, ջուրը լճին սկսավ սառնանալ, և նաև անդին փաղնիկ մթրվեցավ, այն հույսով, որ անոնք, որոնք թուլնան և դգարանան, խոստում դրվեցավ, որ դար փաղնիկի մեջ մտնեն, և պատահեցավ անփոսափելին, մեկ անոնց մեթուլցավ, և երբ ելավ թևի փաղնիկը, արդեն այնտեղ չդիմացավ, իր մարմին չդոգաց, այդ երբ նույն բահում այնտեղ բահակներ կային, և ինքեն գսեն վկայապանները լուսավոր վսակներ երևցան, և այդ պահակները մին լեսավ այդ մեկը, և այդ լուսավոր վսակները, որոնք եկան իբրև աստվազային նշաններ, մեղմացուցին գարձեք ձևորմը լճին սառնացումը, և երբ այդ պահակները մին լեսավ, ինքան հայտարարեց, որ ինք քրիստոնյա գնա, և թիվ ամբողջացնելով լճի մեջ ընկա։ Եվ այնուհետև ծամոթեն, թե ինչպես սուրբերուն մարմինը առնվեցավ, այդ ամենեն գրցերը դակալին ողջ էր, որուն անուն Մերիդոն էր, և այդ գրցերը երբ տեսան, որ ողջ էր, մայրն արդի հետևիր, կհետևե միշտ դիակներուն, ուզեցին մոր հանցնեն, բայց մայրը ասավ, չեմ ուզեր, որ իր հավատակիցները բաժնվին, ուզեմ, որ երկնավոր թագավորին գոմ է իր բարձրությունը ստանա, և սայլի վրա կլավ իր զավակը, որ ամբողջությունը մնայուն բահե այդ հավատակիցներուն, և այդպես վերջինը նահատակվեցավ։ Ահավասիք սիրելիներ, սիրելի հավատացյալները, որ ինչքան ուտի Սրբոց քարասից մանգանց եկեղեցվով, այսպիսի նահատակներու, այսպիսի սուրբերու բարեխոսության ավագինո հավակականություն ունենք մենք, արդյոք մենք
Որքանով երախտաբարդ ենք անոնց դակնարկներում և դարավանքներում, արդյոք որքանով մնայում երբով մենք գտիմ ենք անոնց Պարեկոսության մեր հավատքի կյանքի մեջ և մեր հարադեր աղոթներով։ Մեծ պահոց այս շրջանը սիրելիներ և մեր եկեղեցիներու անվանագոչության դոները հավաքական վրավերներ են մեզի համար ամեն բանի առաջ մեր աղոթքի կյանքին մեջ հարադևելու և աղոթելու առանց թուննալու և առանց վահավելու։ Առաջին հերթին մենք բոլորը սարքին ենք, որ մեր կյանքի դևողության դակնապներ, դարաբանքներ, հակարակություններ, թշնամություններ բոլորը մեզի համար են մարդկային մեր կյանքի մեջ։ Հայց մեր դակնապներու, դարաբանքներու, թուլություններու, չարչարանքներու մեջ, երբ մենք չդգարանանք մեր հավատքին և մեր աղոթքի կյանքի մեջ, վստահ լինենք, որ աստվածային նախախնամության ապավինելով, Աստուծո դնորենության թիմելով, մեր այդ բոլոր նեղությունները, դակնապները և դարավանքները պիտի մեղմանան և նաև մենք պիտի ամուր մնանք։ Երկրորդ, երբ գսենք, որ մեր աղոթքի կյանքի մեջ մենք հարադեր պիտի ենանք, մեր Տեր Իսուս Քրիստոս երբեք մեզի չհանձնարարեց, որ մենք Աստուծո բահանչներ ենք Աստուծո և հարիքներ բահանչենք իր մեղոչ։ Մեր Տեր Իսուս Քրիստոս մեզի հանձնարարեց, որ մենք առանց վահադևու մեր խնդրանքները բարձրացնենք առ Աստված, առանց թուննալու մեր աղոթքները բարձրացնենք առ Աստված, և անպայման Աստված պիտի լսե մեր աղոթքները և մեր խնդրանքները պիտի կատարելագործե։ Սիրելի հավատացյալներ, իբրև հայ քրիստոնյաներու, իբրև հայաստանյայից առաքելական շուտ եկեղեցվո հավատակիցներու, մենք հալ ամբողջություն մը կգազմենք։ Այդ ամբողջությունը գազմելու մեջ մենք անպայմանորեն աղոթքը մնային ներկայություն պիտի ունենանք մեր ծառայական կյանքի և առաքելության մեջ։ Իբրև ամբողջությունը, իբրև հավաքականությունը մենք դակնապներ, նեղություններ և դարավանքներ ունեցած ենք և պիտի ունենանք, բայց մեր հավաքական կյանքի մեջ երբեք թուլություններով, երբեք թավաճանություններով, երբեք ուրիշին դգարություն ցույց տալով մեր ամբողջությունը, մեր հավաքականությունը չփաժենք և չտուցենք։ Այսօր այս ամանագործության ուստի օրը սիրելիներ մեզի հրավերը, որ մենք մեր հավաքական ծառայական կյանքի մեջ մնանք ամբողջ և ապավինինք Աստուծո զորության և Աստուծո շնորհներում, այնպես ինչպես 40 զինվորականները դոգուն և ամուր մնացին, միայն մեկը թուլացավ, իրենց դոգունության և ամբողջության մեջ իրենց աղոթքի զորության ապավինեցան, և իրենց հավատակից զինվորականները մեկը և աղոթ բարձրացուցար Աստված ասելով, որ մենք երկրավոր թագավորին հրահանգները կործարկելով հանդերձ մնացինք միասին և միահամուր, նույնպես արժանի ըլման երկնավոր թագավորին բարձրացության, և գարձեք Աստված աղոթ կլսեց, այդ խնդրանք կլսեց, և բահավի եկավ ամբողջացնելու իրենց հավաքականությունը, և 40 թիվը կատարելագործելու, մենք ալ սիրելիներ, մեր ծառայական կյանքի մեջ ցուցողներու կհամտիվ։ Մեր ծառայական կյանքի մեջ երբեմն դգարության նշույլներ կտեսնենք այս կամ այն դեպք, այս կամ այն մարդկանց մեջ։ Աղոթենք, որ Աստված մեր ամբողջությունը ամուր և անսասանբար է։ Աղոթենք, որ մեր հավատքի ճանապարհորդության մեջ, մեր աղոթքի կյանքի մեջ մեզ չվահանեցնեն, և եթե երբեք փլությունները լան, թուլացողներուն համար աղոթ բարձրացնենք, որպեսզի մեր ամբողջության վերադառնան, մեր հավաքական կյանքի, հավատքի կյանքի ամբողջության մեջ մենք անսասանբար ենք։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ,
Այսօր ես այս ուխտի բադարակը, այս աղոտքով, այս խնդրանքներով է, որ գմատուցեմ և գաղոթեմ մեր թեմի ամբողջական ծառայական կյանքին համար, և հատկապես Օրենջ քաունթիի Սրբոց Կարասիցման գանձ մեր ծխական համայնքին, որ իբրև ամբողջություն, իբրև ծառայական կյանքի ամբողջություն, իբրև առաքելության ծառայության ամբողջություն, մենք մնանք միագան, միահամուր և մեր հավատքի մեջ չթուլանք և չդգարանանք, և եթե երբեք քլություններ և դգարություններ ըլլան և համբիմինք, ապավինինք ասոնախախնամության մեր աղոթներով խնդրենք, որ մեր ամբողջություն անսասան բահե, մեր հավատքի մեջ դողուն և ամուր բահե, և Աստված մեր բոլոր խնդրանքները կատարելագործե, այժմ և միշտ և հավիտյան ծավիդենից, ամեն։
մերում սայգյան խույն, արություն կավություն եր տոտ մեղաց, Սամոս ասաց եկ երնաստուզո մերում, Սամոս ասաց եկ երնավոր թակավորի մերում անմայի, որ նստիգարը չերով,